Facebook-ն արդեն մեկ շաբաթ է ալեկոծվում է բոլորը խոսում են քննարկում քննադատում գովաբանում։ Հայաստանը ժամանում ռեալիթի շոուների աստղը։ Քիմ Քարդաշյանի մասին լսել են, տեսել կայքերում, դիտել հեռուստացրագրերում։ Սակայն բոլորին գրավել է այն, որ Քիմը Հայաստան է գալիս իր արմատները գտնելու։ Ավելին, հայերը պատրաստվել են նրա այցին, Քիմի այցից 2 օր առաջ Հայաստան ժամանեց նրա աշխատակազմը։ Նրա օգնականին դիմավորեցին աղուհացով։ Այս ամբողջ ընթացքում կայքերը քննարկում էին, թե ռեալիթի շոուների ամերիկահայ աստղը որտեղ է անցկացնելու հայաստանյան գիշերները։ Փակագծերը բացվեցին ժամերի ընթացքում, Քիմը Հայաստանում է լինելու 8 օր։ Նրա համար վարձակալել են 5 աստղանի հյուրանոցի վերին 2 հարկերը։ Քիմի սենյակից կբացվի հրաշալի տեսարան դեպի Հանրապետության հրապարակ։ Բարձրակարգ սենյակների գները սկսվում են մոտ 375,000 դրամից և հասնում մինչև 500,000 դրամի։ Քիմի այցի մասին լուրերը վերջնականապես հաստատվեցին, երբ հայտնվեցին նրա կադրերը Միացյալ Նահանգների օդակայանում։ Կայքերը գրեցին, որ Քարդաշյանի աշխատակազմից որևիցե մեկին մոտենալու, հարց ուղղելու, սելֆի անելու կամ տեսանկարահանելու համար սահմանված է $1,000 տուգանք։ Սա գուցե զգուշացում կատակ է, սակայն նրան որևէ կերպ մոտենալ իրոք դժվար կլինի, որովհետև Քիմին հսկելու են նաև անվտանգության աշխատակիցները։ Դավիթ Դավթյան, ժամը լրատվական։